Բարև ձեզ, եթե մենք հարցի հաղորդաշարի հերթական թվարկումը, ևս մեկ ձմեր անցկացրինք, շատերից մեր բնակարաններում մրսեցին, երկրորդներից համար ջերմությունը կարծես թե բավարար էր, երրորդ պարագայում մենք պարզապես թաղվեցինք պարտքերի տակ, քանի որ ավելորդ էլեկտրաէներգիա ծախսեցինք այդ բնակարանները ջերուցելու համար. Իսկ մի մեկ այլ դեպքում մեզ գիտնականները հուշում են, որ ձմեռային ամիսներին ջերմոցային գազերն արտանետվում մթնոլորտ, որը նպաստում է ընդհանրապես հողագնդի տաքացմանը. Սրանք հիմնախնդիրներ են, որ գոյություն ունեն, հիմնախնդիրներ են, որոնք մեզ հուշում են քայլերի. Ի դեպ, ոչ միայն այս և նման իրողություններ, այլև հասարակական կարծիքի վերաբերմունքը ընդհանրապես ձմեռային ջերուցման սեզոնի նկատմամբ, ջերմամատակարարման, տաք ջրի ստացման նկատմամբ պարզելու նպատակով անցկացվեց սոցիոլոգիական հետազոտություն, որը բնականաբար պետք է տա շատ հարցականների պատասխանները. Մենք դրան հավելել ենք նաև լրագրողական հարցումները, ինչպես Երևանում, այնպես էլ հանրապետության մի շարք այլ քաղաքներում։ Եվ իհարկե, մենք պետք է ակնկալեինք նաև մեկնաբանություններ, գնահատականներ, որ տալիս են մեր այս թվարկման ընթացքում մասնակիցներ։ Եվ այսպես եթերում է կարծիք հաղորդաշարի հերթական թվարկումը ջերուցման սեզոնի վերաբերյալ։ Անմիջապես նշենք, որ սոցիոլոգիական հետազոտությունը, որոնց արդյունքները ձեզ կներկայացնենք այս թվարկման ընթացքում, անցեկացվել քաղաքային ջերուցման և տաք ջրամատակարարման համակարգում էներգաարդյունավետության խոչընդոտների վերացումը ծրագրի շրջանակներում։ Իսկ այդ ծրագիրը ֆինանսավորվում է գլոբալ էկոլոգիական ֆոնդի կողմից և նպատակը ուղղված է կլիմայի փոփոխության կանխարգելմանը։ Իսկ այդ փոփոխությունը հիմնականում մթնոլորտում ջերմոցային գազերի կուտակման արդյունք է։ Ծրագիրը մեկնարկել է 1950 թվականի հուլիսի 1-ին Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարությունում որպես իրագործող գործակալություն։ Որպես համակարգող գործակալություններ ծրագրում ընդգրկված են Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունը, էներգետիկայի նախարարությունը և Երևանի քաղաքապետարանը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը իր հայաստանյան գրասենյակի միջոցով հանդես է գալիս որպես գլոբալ էկոլոգիական ֆոնդի գործակալություն և ծրագրի իրականացնող կազմակերպություն։ Ծրագիրը պետք է հետամուտ լինի կլիմայի փոփոխության ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի նպատակների իրականացմանը, Հայաստանի առաջիկա ազգային զեկուցում ընդունված ջերմոցային գազերի արտանետումների կրճատման ռազմավարության համապատասխան։ 1999 թվականին ջերմոցային գազերի համախառն արտանետումները տնտեսության բոլոր ճյուղերից կազմել են 24 միլիոն տոննա, որում էներգետիկայի մասնաբաժինը կազմել է 93%։ Ներկայումս առավել մեծ են էներգետիկ կորուստները ջերմամատակարարման ոլորտում, այսինքն և ջերմոցային գազերի արտանետումները, համակարգը այսօր անմխիթար է և ծառայեր քայքայված վիճակում, այն հիմնարար բարեփոխումների կարիք ունի։ Ջերմամատակարարումը իր ներկայիս ձևով մեծ ֆինանսական բեռ է ոչ միայն յուրաքանչյուր ընտանիքի, այլ նաև հանրապետության ամբողջ տնտեսության համար։ Համակարգի վերականգնումը պետք է իրականացվի առավել էներգահնարողական, էկոլոգիապես մաքուր, ներդրումային տեսակետից գրավիչ և իհարկե բնակչության տեսակետից նախընտրելի տարբերակով։ Ծրագիրը նպատակը ուղված է նախընտրած տարբերակի կենսագործման խոչընդոտների ուսումնասիրմանը և դրանց հաղթահարմանը, թեև այդ խոչընդոտները բազմատեսակ և բազմաբնույթ են, տնտեսական, ֆինանսական, սոցիալական, օրենսդրական, կազմակերպչական, հոգեբանական, այնուամենայնիվ դրանցից ամենակարևորը բնակչության վճարունակությունն է։ Հետևաբար շատ կարևոր ուսումնասիրել բնակության վերաբերմունքը ջերմամատակարարման ապագային և իր պատրաստակամության և հնարության աշճանը մասնակցելու այդ կարևոր ոլորտի վերականգնմանը, պարզել հասարակության մեջ գերիշխող կարծիքները։ Այդ նպատակով իրականացվել է սոցիոլոգիական հետազոտություն Երևան, Գյումրի, Հրազդան, Սևան քաղաքների 701 ընտանիքներում, որոնցից 501-ը Երևանում, 99-ը Գյումրիում, Հրազդանում 60-ը և Սևան քաղաքում 41։ Բնակարանների ջերուցման տարբերակները ճգնաժամի տարիներին, դրանից առաջ և հետո։ Ուսումնասիրության արդյունքները արձանագրում են, որ եթե մինչ էներգետիկ ճգնաժամը բնակարանների ջերուցման ամենատարածված եղանակը կենտրոնացված ջերմամատակարարումն էր 67.9%, ապա ճգնաժամի տարիներին բնակարանների ջերուցման հիմնական եղանակը վառարանների գործածումն էր 67.3%։ Ընդ որում 47.3%-ը գործածել է փայտի, իսկ 20%-ն էլ նավթի, սոլերային ուղի և քարածխի վառարաններ։ Ներկայումս բնակարանների ջերուցման համար
Շաունակում է վարաներ գործածել հացման մասնակիցների 27.8%-ը կամ կետրոնացված ջերմություն ունեցող շենքերի եւ առանձնատների 44.1%-ը, որից 25.4%-ը որպես վարելանյութ գործածում է փայտը, չջերմացող շենքերի եւ առանձնատների բնակիչների 40.1%-ը։ Փայտի վարաների կիրառությունը չջերմացող շենքերում կազմում է 36.2%, իսկ առանձնատներում 49.2%. Կենտրոնական ջերմություն ունեցող բնակարանները տաքացնելու մյուս հիմնական եղանակը էլեկտրական վարաների և տների գործածումն է 39.6%. Ձեր բնակարան այն բնակարաններից է, որ արդեն դեկտեմբեր ամսից ջերմացվում է, գոհ եք ջերմացման։ Այո, գոհ ենք։ Իսկ կարողանում եք վճարել գումարը։ Ոչ, անվճարում ենք ժողովուրդ։ Տանն ունեք աշխատու։ Ոչ, նպաստներ, տոշակներ չեմ վճարում, վճարունակ չէ ժողովուրդը։ Իսկ չեք վախենում, որ կանջատեն ջերմացումը և դուք կմնաք սուրտ սենյակներում։ Շատ ենք վախենում, բայց ստիպված ենք մի քիչ գոնե մուծել, որ ջերմացումը չանջատեն։ Իսկ չեք ընտրել փայտն ավելի հարմար, թե ջերմացումը։ Ջերմացումը պարզ է։ Ջերմացումը ավելի հարմար է։ Էժանության տեսակետից։ Երևի ավելի էժան, քան փայտը։ Բոլորն ուզում են տաք լինի, ջերմացվեն, երեխեքը դպրոց չեն կարող գնալ նրա պատճառով, որ չեն կարող, այնքան պայմանները ցուրտ է, չեն կարողան դաս սովորեն։ Իսկ այդպես հնարավոր չի։ Տեր շենքի երկու պատյեզդը մուտքը ջերմացվում է, մնացածը չի ջերմացվում։ Մերանք զանգ տալով եկեք գոնե մի ամսվա համար տանք, մի ամիս գոնե ջերմացվի, հնարավոր չի, ասեցին։ Ձեր հետ տված գումար այնքան քիչ է մի ամսվա համար, որ չենք կարա մեր հոգսերը հոգանք։ Դա հնարավոր չի տես բան, դի երեք պատյեզդ գոնե ասմա համաձայնության կան։ Առաջի հարցը հետևյալն է. Ինչպես եք ձմռան ամիսներին տաքացնում ձեր տունը և ջերմացման ո՞ր ձևը կնախընտրեք, եթե հնարավորություն ունենայիք ընտրելու։ Դե ընդհանրապես ուրեմն կարող եք ընտրել հետևյալ տարբերակները. կենտրոնական ջերմացում մարտկոցներով, առանձնացված ջերմացում սեփական տների համար, էլեկտրական վառարաններ, գազի վառարան, փայտի վառարան, նավթի վառարան, մտք ո՞րն եք նախընտրում։ Դե ես իհարկե մաքրության համար որպես կին կնախընտրեի մեր կենտրոնական, այո, այս ջերմացումը, բայց մինչև դեկտեմբերի 18-ը մենք չենք ունեցել ջերմացում և ահավոր վիճակ, հիվանդ։ Եվ ինչպես էիք, ստիպած էլեկտրական սալիկ էինք միացրել, էլեկտրական, դա էլ օգուտ չէր տալիս, տեղափոխվել էինք ննջասենյակ, օգուտ չէր տալիս։ Եվ Փառք Աստծո մի օր էլ զգացինք, որ ջերմություն կա տան մեջ, շատ ընդհանգ ենք վճարում։ Չհաշված, ասենք, վնաս։ Ախր շատ ծանր պայմաններ են ները 39։ Ոչ մի տեղից եկող, ոչ մի արտական տոկոս է, հանուն են դեպս։ Կեսը, 1/3-ը, թե ավելի քիչ մասը, որ մասը դուք ծախսեք։ Եվ մեզ համար շատ ծանր է։ Իդեպ վերջերս ՄԱԿ-ի գրասենյակում մասնագետների և լրագրողներին ներկայացվեցին սոցիոլոգիական հետազոտության արդյունքները։ Սոցիոլոգիական խմբի ղեկավար Հովհաննես Հովհաննեսյանը վերլուծեց այն հիմնական իրողությունները, որոնք արտահայտվել են Երևանում և Հանրապետության մի քանի քաղաքներում անցկացված ուսումնասիրությունների ընթացքում։ Քննարկումների ժամանակ առաջ քաշվեցին բոլոր հիմնախնդիրները, որոնք Երևանին եկել այսօր և կարող են կարևոր դեր խաղալ երևույթի կանխարգելման գործում։ Ուսումնասիրության արդյունքների ներկայացմանը հետևեցին հարցադրումներ, արտահայտվեցին կարծիքներ, գնահատականներ, նաև ցանկություններ։ Եկամուտների ցածր մակարդակի, իսկ երբեմն էլ ուղակի բացակայության պարագայում ջերմացման ծախսերը ծանր բեր են ընտանեկան բյուջեի համար։ Ձեզ ներկայացված այդ բյուլետեններում կան գրաֆիկական որոշ պատկերներ, որոնք արտացոլում են ընտանեկան բյուջեի ծախսերի դինամիկան ձմռան ամիսներին։
Մոտարապես 2/3-ից ավելին 78% ձմռան ամիսներին ստիպված է ծախսել իր ընտանեկան եկամուտի կեսը և դրանից ավելին ջերուցման նպատակներով։ Բազմանդամ ընտանիքների մոտ ըստ իվը մի քիչ ավելի մեծ է և համատության համար ասեմ, որ սոցիալական խավերում էլ կա որոշակի տարբերություն, եթե գործարար մարդկանց մոտ 17%-ն է ստիպված ծախսել իր եկամուտների կեսից ավելին, ապա մտավորականների և ասեն գործազուրկների մոտ այդ թիվը կազմում է 70-ից 60%։ Հատկանշական է, որ ջերուցման տարբերակներ ընտրելու հարցում ամենակարևոր գործոնը մեր համակարգացիների համար մնում է էժանությունը։ Իդեպ, ինչպես եւ պետք է սпасել, այս ուսումնասիրությունը ցույց տվեց եւս մեկ կարևոր իրողություն, որ մարդիկ ջերմամատակարման այս կամ այն եղանակը ընտրելիս առանձնահատուկ կարևորություն են տալիս սոցիալական գործոնին, այսինքն իրենց ոճառնակությունը։ Եվ այս առումով երևի թե ընդհանրապես թե ինչպեսի մենք ջերմամատակարման համակարգ են ուզում, շատ բանով առաջիկա տարիներին գոնե պետք է կախված լինի մարդկանց սոցիալական վիճակից, այսինքն որքանով է մարդը վճարունակ, որքանով կարող է նա ընտրել այս կամ այն եղանակը հաշվի առնելով իր գրպանի պարունակությունը։ Այս առումով ևս հետաքրքիր արդյունքներ են ստացվել, երբ փորձենք դրանք ևս ձեզ ներկայացնել։ Այո, մեր օրերում քաղաքային ջերուցման արդյունավետ կազմակերպման և իրականացման գործում հիմնական խոչընդոտներից մեկը եղել և մնում է սոցիալական ծանրկացությունն ու քաղաքացիների մի զգալի մասի անվճարունակությունը։ Եկամուտների ցածր մակարդակի երբեմն էլ բացակայության պարագաներում ջերուցման ծախսերը ծանր բեր են մնում ընտանեկան բյուջեի համար։ Հասման մասնակիցների 77.8%-ը ծնվան ամիսներին ստիպված է ծախսել ընտանեկան բյուջեի կեսը, 19.7%-ը և ավելին 58.1%-ը։ Բազմանդամ 6 և ավելի անդամներ ունեցող ընտանիքներում այդ ցուցանիշը կազմում է 85-89%։ Հատկանշական է, որ ջերուցման տարբերակներ ընտրելու հարցում ամենակարևոր գործոնը մեր համակարգացիների համար մնում է էժանությունը 40.4%։ Ըստ առաջնահերթության առանձնացվել են նաև ջերուցման եղանակի հարմարավետ և մաքուր լինելու իրողությունը 38.9%, դրա արդյունավետությունը 14%, տեխնիկական իրագործելիությունը 6.6%։ Հետազոտության տվյալների վերլուծումը թույլ է տալիս նկատել, որ ջերուցման կիրառվող եղանակները ընտանեկան բյուջեի վրա ունեցած ծանրության առումով միմյանցից քիչ են տարբերվում։ Ուստի կենտրոնացված ջերուցման օգտին են խոսում առավելապես հարմարավետության, մաքրության, արդյունավետության մասամբ էլ տաք ջրի աղբյուր լինելու իրողությունները։ Նման պայմաններում կենտրոնացված ջերուցման վարձավճարների մասնակի իջեցումն իսկ էապես կընդլայներ դրա կողմնակիցների և սպառողների շրջանակները, զգալիորեն կթեթևացներ քաղաքային ջերուցման խնդրի և վարձավճարների գանձման հարցի ծանրությունը։ Տակություն չէ, երեխեք բոլոր հիվանդացել են, 7 հատ հորնիկ ունեն, 7-ն էլ ստան մեջ, ոչ կրակ կա, ոչ ցախ կա, ոչ փող կա, ոչ ապրուստ կա, դռներից գարդոն հավաքել են, բերել են փեչ ընտրել, որ վառեմ երեխեքը տականը։ Այդ վիճակին ապրում ենք, ոչ թե ապրենք, չգիտեք ոնց ենք ապրում։ Հլա մեզանից ավելի նեղներն էլ կան, որ փեչ էլ չունեն, գարդոն էլ չունեն, որ վառեն։ Երկու ամիս անգող մի մեջ պարկաց եմ էլ, նոր եմ վեկացել, երեխեքն էլ չեն լավացած, բոլորն էլ հիվանդ են։ Ոնց կլեն, հիմա վիճակը ոնց է, ժողովուրդը ոնց ապրում, սովա, ցրտի, մի թալասի տակ մտավ, տանջվում է, ոչ մի կյանք չկա, անցավ գնաց, երազ են էտի։ Պարզ է, իսկ եթե հնարավորություն ունենայիք ընտրելու, ջերուցման ո՞ր ձևը կընտրեիք։ Ո՞ր ձևը ծեր առաջ տականում էր սենյակները։ Ի նկատի ունեք կենտրոնական ջերուցումը մարդկոցները։ Հա բայակ է, ո՞նց էր տականում էր սենյակները, մի կեր տականում էր երեխեք, քնիցել մի չէին հիվանդանում։ Հիմա դպրոց են գնում, դողալով սունկեք վերցնում, գնում են, ընդ է դողում են, ընդ է դողում են, ոնց կլինի։ Իսկ մինչև էներգետիկ ճգնաժամը, ինչպես եք ձեր տունը տաքացրել 80-90-ական թվականներին։ Ոչ մի կերպ, կուչ ենք եկել, պանտոներ հագել ենք, ամեն մեկ մի տեղ աշխարում ենք, մտել ենք։ Եթե ջերուցում լինի, որն է ձեր նտու, ջերուցումը թե փայտվարելը։ Ջերուցումը, սիրով, բայց կարող է և չկարողանանք, ասենք մի ամիս վճարել, կամ եթե նորմալ թոշակը նպաստը տալ, գուցե չուտենք ու մի անգամ վճարենք, մի անգամ էլ ասենք ուտելու բան առնենք, ինչ կա։ Իսկ փայտի գումարը ինչ ձևով եք հայթայթեն։ Փայտը կոնկրետ այս տարի
Nach ein Zeltal war nichts mit Poker ohne ich, wurde wieder eine Listerchen. Hina hier Kukubameter, in der Reisengere, Piru Vajarume, Mesoknilok mit Ankar Kuftewelle. Ich bin in der Pagelem, wurde für den Nerevurchen in der April. Hier der Apochwelem, drei Smut, wurde für den Wester, Jeruzuma, normale, Nerevore ist der April. Իսկ չեիք ցանկանա, որպիսի նորից լինի ջերուցում մարդկոցներով։ Իհարկե, լինի, բայց լինի այնպիսի գնով, որ հնարավոր լինի այդ բոլորը վարձատրել։ Եթե գինը լինի շատ բարձր, ես կարող եմ էլեկտրականությամբ, բայց ես տոշակարու եմ և հնարավոր չի այդ էլեկտրականության էլեկտրոցանցին վճարել։ Ընդհանուր առմամբ հասման մասնակիցների 32.7%-ը բավարարված է տակացվող բնակմակերեսի ջերմաստիճանով, 41.1%-ը այն համարում է նորմալից ցածր, սակայն տանելի 26.2%-ը նկատում է, որ իր բնակարանի ջերմաստիճանը քիչ է տարբերվում դրսի ջերմաստիճանից, վիճակն անհամեմատ ավելի բարվոք է կենտրոնացված ջերուցում ունեցող շենքերում։ Կենտրոնական ջերուցումից զուրկ շենքերի բնակարանների միայն 14.3%-ում է հաջողվում ապահովել նորմալ, իսկ 46.8%-ում սոսկ տանելի ջերմային պայմաններ։ Հարցման մասնակիցների 38.5%-ը նշում է, որ իրենց բնակարաններում օդի ջերմաստիճանը քիչ է տարբերվում դրսի ջերմաստիճանից։ Ջերուցման խնդիրը փոքրինչ ավելի ջուրին է լուծում առանձնատներում, դրանց 32.5%-ին հաջողվում է ջերուցող բնակմակերեսում պահպանել անհրաժեշտ ջերմաստիճան, 43.7%-ն էլ այն համարում է տանելի։ Պետք է նկատել, սակայն, որ ինչպես չջերուցող բազմահարկ շենքերի բնակարաններում, այնպես էլ առանձնատներում քիչ դեպքերում է հաջողվում ջերուցել ամբողջ բնակմակերեսը։ Դրանց միայն 13.8%-ն տակացվում ամբողջությամբ կամ գրեթե ամբողջությամբ, 32.6%-ի դեպքում տակացվում է բնակմակերեսի կեսը կամ 1/3-ը։ 50.9%-ը կարողանում է տակացնել միայն մեկ սենյակ, իսկ 3%-ն ընդհանրապես իմիջակի չէ բնակարանը թեկուզիվ մասնակերոյն տակացնել։ Որոնք են բնակարաններ ամբողջությամբ ջերուցելու և անհրաժեշտ տաքություն ապահովելու հարցում եղած օջնդոտները։ Կենտրոնացված ջերուցում ունեցող շենքերում և առանձնատներում բնակվող ընտանիքների 78.4%-ի դեպքում պատճառներ ունեն սոցիալ տնտեսական, ֆինանսական բնույթ, պայմանավորված են դեռևս սոցիալական ծանրակացությամբ, քաղաքացիների ցածր վճարանակությամբ կամ անվճարանակությամբ, ընտանիքների 3%-ը հարցի լուծումը կամ այս խոչընդոտների շարքում առանձնացնում է տեխնիկական գործոնները։ Հարցազրուցավարների արձանագրությունների համաձայն հետազոտության ընտրանքում ընդգրկված շենքերի և դրանց հարկաբաժինների 71.3%-ի դեպքում մուտքը ջերմամետ լուսացված չէ, բացակայում են դռները, ապակիները, որը ևս լուրջ խոչընդոտ է բնակարաններում ցանկալի ջերմաստիճան ապահովելու համար։ Մի պահ ընդդատենք մեր այս դիտարկումները, տեղափոխվենք Երևանի ջերմա էլեկտրակենտրոն, որը իրականացնում է Էրեբունի և Շենգավիթ թաղամասերի ջերուցումը։ Այս տարի իրականացրել ենք Շենգավիթի թաղամասում 52 բնակելի շենքի ջերուցում և Էրեբունի թաղամասում 25-ը։ Պետք է ասեմ, որ դա մեզ միացված բնակելի շենքերի ծավալի մոտ կեսն է։ Այսինքն, եթե տեխնիկական պատճառներ չլինեին, չլինեին մագիստրալ խողովակաշարերի վատ վիճակը, բնակարանների ներքին ցանցի վատ վիճակը, ապա մենք կարողանայինք 2 անգամ ավելի շատ բնակելի շենքեր մտցնել այդ համակարգի մեջ։ Կարևորագույն խնդիրը այս գործի մեջ տարիներ շարունակ եղել են վճարումների բացակայությունը։ 90 թվականից հետո որոշ տարիներ պերիոդիկ կերպով շենքերին տրվել է ջերմային էներգիա, սակայն վարձավճարների բացարձակ չհավաքագրման չվճարելու պատճառով այդ պրոցեսը կանգնեցրել է, և ոչ միայն կանգնեցրել է ջերուցման պրոցեսը, այլև սարքավորումները շատ հաճախակի շարքից դուրս են եկել պլանային մորոքումները չլինելու պատճառով։ Այս տարվա ջերուցման սեզոնում մենք ունեցանք հետևյալ ցուցանիշները. Էրեբունի թաղամասում պայմանագրային թվերի համեմատ, վճարումների համեմատ, մենք կարողացանք գնացնել մոտավորապես 60%-ը,
եւ հիմա է շարունակում ենք վարձավճարների գանձման պրոցեսը։ Նախորդ 2-3 սեզոնների ընթացքում կենտրոնացված ջերմամատակարարման ծառայությունների դիմաց վարձավճարները ամբողջությամբ ուծել է հարցման մասնակիցների 29.4%-ը, մասնակի ուծումները կատարել 44.6%-ը, չի վճարել 26%-ը համաձայն սոցիոլոգիական հետազոտության արդյունքների։ Անցյալ տարվա համարի ցուցանիշները հետևյալն են. Վճարել են լրիվ ծավալով 27%-ը, մասնակիորեն 53%-ը, չեն վճարել 19%-ը։ Այնուհանդերձ, կենտրոնացված ջերմամատակարարման հիմնական խոչընդոտներից մեկը մնում է բնակչության սոցիալական ծանր վիճակն ու ցածր վճարումները։ Ուստի, առավել նպատակահարմար կարող է լինել ջերմության վարձավճարների գանձման պարագայում դրանց մարման տարվա կամ կիսամյակի ընթացքում մաս առ մաս մուծման սկզբունքի կիրառումը, առավել ևս, որ առանձին հմայքներում այն տվել է հուսադրող արդյունքներ։ Ծրագրերը, որոնք նախատեսում ենք ապագայում իրականացնել, նախատեսում ենք այդ ծրագրերում որոշակի ապակենտրոնացում ջերմության, ոստանել, որ դա կարծում եմ մեր գործընկերներին դուրս չի գա, այնուամենայնիվ մենք գնալու ենք այսօր դրան։ Ինչու, որովհետև կենտրոնական ջերմության ընթացքում մենք մեկ անգամ ևս համոզվեցինք, որ վարձավճարների գանձման խնդիրը շատ ուրեմն խիստ ձևով բացական ազդեցություն է թողնում ջերմության ողջամակարգին վրա, բավականին լուրջ, ուրեմն պարտքեր են կուտակվել, գազի պարտքեր, որոնց չվճարման դեպքում հանրապետությունը ընդհանրապես կձրկվի բնական գազի ուրեմն ներմուծումից։ Եվ ասեմ նաև, որ մենք Երևան քաղաքում արդեն իսկ ունենք 1-2 կացարատներ, որոնք պետք է ասեմ, որ շատ օրինակելի են, եւ այս փորձը պետք է ներդրվի ամբողջ քաղաքում։ Մենք այստեղ որոշակի ինվեստիցիաների, որոշակի ներդրումների անհրաժեշտություն կա, թեև մենք այսօր իրոք չենք ակնկալում լուրջ ներդրումներ, այնուամենայնիվ կփորձենք մեր ուժերով, որքան որ հնարավոր է, այս ցայլը տեղի չարժել։ Պարոն Գաբրելյան, ջերուցումը ջերուցում, բայց այս խնդիրը բնապահպանական լուրջ դժվարություններ կարող է ստեղծել մեր երկրի համար։ Ինչպես եք տեսնում այս հետազոտության արդյունքները և դրանից բխող բարկասները, կանխատեսումները հենց բնապահպանական առումով։ Հենց այս հետազոտության նպատակն է, առաջի հերթին նպատակն է, այն տարբերակը ընդրած ջերմամատակարարման վերականգնման, որը կլինի էկոլոգիապես ամենանպաստավորը։ Նպատակական չէ, որ այս ծրագրի ֆինանսավորողը գլոբալ էկոլոգական ֆոնդն է։ Եվ մենք հույս ունենք, որ արդյունքում մենք կունենանք մի տարբերակ, որը կլինի համահունչ բնապահպանական խնդիրները, տնտեսական խնդիրները և սոցիալական խնդիրները, կունենանք մի համահունչ տարբերակ, որտեղ բոլոր շահառու կողմերը կշահեն միայն։ Բնապահպանական առումով արդյոք կենտրոնացված ջերմությունը ունի առավելություններ, թե ոչ։ Բնակչությունը դա ցույց է տալիս որպես առավելություններ, իսկ որպես մասնագիտական առումով արդյոք առավելություններ ունի կենտրոնացված ջերմությունը, թե ոչ։ Եթե համեմատելու ենք ապա կենտրոնացածի հետ, իսկ ինչ ենք հասկանում ապա կենտրոնացածի տակ, դա այսինքն վառարաններ, փայտի վառարաններ, ածուխի վառարաններ եւ այլն, ակնհայտ է, որ կենտրոնացած ջերմամատակարարումը եւ ջերմությունը ունի առավելություններ։ Որքան շատ կենտրոնացված, այնքան ավելի նպաստավոր, որովհետև դուք գիտեք, եթե մենք նույնիսկ մեկ խողովակ բարձր, ասենք շրջանային ջերմակայանի փոխարինելու լինենք ապա կենտրոնացած տարբերակով, մենք կունենանք մեկի փոխարեն առնվազն 200-300, իսկ դա արդեն էկոլոգիական տեսակ, մթնոլորտի աղտոտման տեսակից բավականին աննպաստ է։ Էկոլոգիական առումով մի քանի առումներ կան, դուք շատ լավ գիտեք եւ տեսնում եք, դա տեսանել է, որ այսօր բնակչությունը մեծ քանակությամբ օգտագործում է փայտ որպես վառելանյութ, եւ այդ փայտը գալիս է մեր անդառներից, որոնք այդպիսի պոտենցիալ չունեն։ Դա մոտավորապես մեր ամենա համեստ հաշվարկներով առնվազն 500,000 խորանարդ մետր փայտ է տարեկան միայն ջերմության համար, իսկ կենտրոնացած ջերմամատակարարումը, որը կիրականացվի գազի միջոցով, գազի այժմ միջոցով, կլինի և էֆեկտիվ, և իհարկե անդառների համար բավականին նպաստավոր։ Ինչպես տեսանք առաջին հայացքից, սոսկ կենցաղային հիմնախնդիրը, մեզանից յուրաքանչյուրի բնակարանը ձմռան ամիսներին որևէ կերպ տաքացնելը, վերաճումը մեկ այլ դժվարության, այն սոցիալական իսկ դառնում է բնապահպանական, իսկ բնապահպանականը ավելի մեծամասշտաբ խնդիր է ոչ միայն հայաստանցիների համար, այլև երկրագնդի համար։
Ուրեմն փորձենք հասկանալ այս բոլորը եւ փորձենք մեր կողմից մեր քայլերը կատարել, թեթևացնելով համայն աշխարհի դժվարությունը նաեւ այս առումով։ Այսօր այսքանը Սերգեյ Երեցյանը, եւ մեր ստեղծագործական խումբի ղեկավարը տալիս, միշտ հանդիպում եթերում։